esseto pare hostia basta mer merabores ajam et mijam uma vamero amen animor et vot fuit serco amen Հարիք երամուտ գմախտեն կոլոր Մեսրովյան վարժարանի մանգաբարդեզի աշակերտներում։ Այժմ դու կոխացեն խոսկը բարով գրեգուար կարուստին, Հարիք վերամուտի խոսկը կոխացեն։ Հարի լույս կոլորիտ, Հարի վերամուտ, խաղավ վերամուտ և հաջողություններով Բարի բարը կերեցիկ բարե, բարդանք ես է, որ ձեր ամեն օրը առորյան եկ ձեր զավագը մանուգը Մեսրոպյան գպերեք, ձեր ապողջ օրը բարիության լեցուն գպար։ Վերամուդը ինքնին արդեն աստանշան մնե, որ մեր առորյա կյանքի սովորությունը գպոխվի։ Այսօր աստանշանն է, որ մեր զավակները կվերատարնան Եվ ոմանք գմիանան Մեսրոպյանի մեծ ընտանիքին։ Իդի ողջունեի նաև հատուկորեն անում, որոնք առաջին անգամն է, որ գմիանան մեզի փողոջ հասարանի բարակային, բա մենից ոմանք ողոն և ձամին։ Մեծ ընտանիքն է Մեսրոպյանը, հիմնված որոշ սկսում ձևուրա, հատկապես մարդագետման, հայագետման և քրիստոնեագետման։ Այս երեկը սկսվում տեղ ուրայի, որ մենք կգազմավորենք մեր ծավակները։ Այսօրվան ծայինքները բահվան ավակա բղարյատներն է, բահվան մեր սերունտն է, բահվան մեր համարձարնականներն է։ Այնպիսի հիմերու ուրա մենք մի դիտաստի ունենանք խաղաղ դարիմը, ունենանք դարի շրջամը հիմնված սեր համագործակցության վրա, այդ համագործակցությունը նաև հիմնված ըլա բողակարծ վստահության վրա։ Մենք կաշտանի հարադեմ որեն, միշտ մենք մեզ զարկացներով, երբեք չենք բավարարվիր այն ինչի, որ մենք ասաց ենք և պիտի ասնենք։ Երբ մենք մեզ զրվեր անդրողենք, համոսված ենք, որ արդեն արդի ինգնին, արդի նհաճուններու գերպման նախակայվերն են։ Այն ինչ որ գնենք, դուք և մենք, և պիտի ունենք, մեր մանհաշ սաղատներում համար է։ Այս մեր մանուկները արժանի են լավագույն տաստիարագության։ Սիրելի ծնողներ, միասին պիտի աշխատենք, պիտի կորցակցիկ միասին։ Եթե կարգը օրենքներ ոմանց համար ուծե հիշտուն խորդվի, ես ուտեմ ուզեմ որ հավատակ, որ այդ հանոր իսկաս ինվաս մեր զավատերում համար է։ Մեր ավակա սերումի համար է։ Մենք յուրականչուրս պիտի ուզենք, որ մեր զավակները մեզ մեր ավլը, մեզ կերաթասեն, ստայմ անգեք։ Հետևաբար եկեք հիմը ամուրն ենք, միասնաբար այս հիմը հաստատենք, որոշը սկսմուկներ ուրա հաստատենք։ Հետևաբար, պիտի տեսնեք հիմը մանավան բողկոչ և ձաղի կասարանի աշակերտելու, հիմնովի կասարանները ուրոգված են, նոր կահավորումով։